Արցախի հանրային ռադիոյի եթերում առագաստ երիտասարդական ծրագիրն է։ Տաղավարում աշխատում է Վարդուհի Բաղդասարյանը, ռեժիսորական վահանակի մոտ Ռոմելա Պետրոսյանն է։ Տրվել է Մաքուր Արցախ Չելենջ մրցույթի երկրորդ փուլը։ Բարեկամներ, թեմայի շուրջ օրվա եթերաժամին կզրուցենք նախաձեռնության հեղինակներից Արթուր Հայրապետյանի և Սևակ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, տղաներ։ Ողջույն ձեզ։ Բարև ձեզ։ Ընթացքի մեջ է շատ գեղեցիկ մի միջոցառում՝ Մաքուր Արցախ Չելենջ մրցույթը։ Չելենջ նշանակում է մարտահրավեր։ Մեր կազմակերպությունը մի յուրահատուկ մարտահրավերն է դեց մեր հասարակությանը, եւ ի ուրախություն մեզ արձագանքները շատ էին, եւ ավելի քան ուրախալի այն հանգամանքը, որ մարտահրավերը ընդունեցին մեր շրջանների համայնքների բնակիչները եւ առանձնապես երեխաները, դպրոցականները, որտեւ հենց Մաքուր Արցախ ծրագիրը իրենից ենթադրում են նաև դաստիարակչական մի խոշորամասշտաբ ծրագիր, և այսօր արդեն կարող ենք վստահորեն ասել, որ չնայած առաջին փուլն ենք ամփոփում, բայց այն արդեն կայացած է, և հույս ենք հայտնում, որ հետագայում Արցախ, Հայաստան, Սփյուռք այդ ամենը կմիավորվի և ավելի կունենանք ընդարձակ ծրագիր։ Միջոցառման չելենջի անունը Մաքուր Արցախ է կրում, բայց չի սահմանափակվում միայն Արցախի տարածքը մաքրելով, եւ այստեղ տեղին է նշել, որ Սփյուռքից, նամանավանդ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ռուսաստանի Դաշնությունից եւ այլ երկրներից են դիմել, բայց այս պահի դրությամբ փաստացի ԱՄՆ-ից եւ ՌԴ-ից հայ երիտասարդներ միացել Մաքուր Արցախ չելենջին, որը որ ոգեշնչող է, եւ բնականաբար այն պետք է իր շահունակական եւ դրամաբանական բնույթը կրի, եւ մենք վստահ ենք, որ հաջորդիվ Արցախում զարգացնելով Մաքուր Արցախ Չելենջը, հաջորդիվ կարող ենք նաև նմանատիպ միջոցառումներ կազմակերպել մեր մայր Հայաստանում։ Ուղղակի ես դրա մասին մեկ անգամ ևս խոսել եմ, անդրադարձել եմ այդ ակնարկին, քանի որ սկսնակ ենք, որպեսզի չգերագնահատենք մեր ուժերը, սկսել ենք Արցախից, բայց հույս ունենք, որ հասարակության կողմից դրական եւ լայն արձագանք ստանալու դեպքում կարող ենք այն կիրառել նաև մեր մայր Հայաստանը։ Ծրագիրը սկսվեց ազատագրված տարածքից, սա ինչ-որ ասելիք ուներ, ինչ-որ հասցեակիր ուներ, որևէ մեկին ուղված էր, ինչ-որ բանի ուղված էր։ Իհարկե, դրանով մենք ուզում ենք ասենք, որ մենք ենք տերը մեր երկրի, իրական շահառուն և այդ երկրի պահապանը, որովհետև մեր հայրերը այն կյանքի գնով ազատագրեցին, ու այսօր մենք ժառանգել ենք ամուր սահմաններով անվտանգ հայրենիք, և ուզում ենք, որ այդ հայրենիքը լինի բարեկեցիկ, աժանի նրանց բաց ամեն մի կաթիլ արյան։ Պատահական չէ, որ սկսել ենք հենց ազատագրված Քաշաթաղի դարախտաձուր համայնքից, որովհետև դեռ 2013 թվականի ամռանը առաջ Արցախ երիտասարդական հասարակական կազմակերպության անդամներով այնտեղ տեղադրել ենք արցախյան գոյապայքարի զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող խաչքար, և Մաքուր Արցախ Չելենջն 2019 թվականի հոկտեմբերի 20-ին հենց մեկնարկեցինք նույն սրբավայրից։ Ամբողջ գաղափարախոսությունը իր մեջ կրում է հետևյալ, որովհետև մենք քանչ գիտակցում ենք, որ այն սուրբ հողը, որը որ արյունով ենք ազատագրել և այսօր ունենք, միանշանակ պիտի նաև մաքուր պահենք, բարիս բոլոր իմաստներով։ Իսկ ինչու է ծրագիրը փուլերով ավարտվեց առաջին փուլը եւ տրված է արդեն իսկ երկրորդ փուլի սկիզբը։ Ինչպես արդեն Արտուրը իր խոսքում նշեց, այդ ծրագիրը այդքան էլ հավակնոտ չէր, սա ընդամենը պիլոտային, փորձնական պիլոտային ծրագիր էր, եւ արդեն արդյունքներով ու արձագանքներով մենք հասկացանք, որ ճիշտ ուղու վրա ենք եւ պետք է այն շարունակական դարձնել։ Եվ ոգեշնչողը բնականաբար հասարակությունն է, մեր կազմակերպության կողմից նախաձեռնած և կազմակերպած միջոցառմանը, հասարակության դրական արձագանքը մեզ ստիպեց, որ բնականաբար պետք է այն շարունակական բնույթ գրի, և մենք մեր կազմակերպության շրջանակներում և հնարավորությունների սահմաններում միանշանակ փորձելու ենք երկար կյանք տանք Մաքուր Արցախ Չելենջին։ Սևակ և Արտուր, ինչն ենք մաքրում, ինչից ենք մաքրում, մեր բնությունը, մեր բնական ամեն մի նմուշը, դա կլինի ծառ, կլինի թուփ, կլինի հուշարձան, որը բնությանն այնքան է մերձեցված, որ թվում է, թե նաև Անձեռակերտ է, բնության կոթող է, կարծում եմ համաձայն եք, և ինչն ենք մաքրում, արդյոք մեր բնությունը շատ կեղտոտ է։
Նախ անդրադառնամ կանոններից մի կետին, կոնկրետ նշված չի, սահմանափակված չի, թե որտեղ պիտի մաքրենք, կարևորը որ հասարակական նշանակության վայր լինի, եւ երկրորդ բացի սանիտարական մաքրման աշխատանքներից այստեղ կա մեկ այլ ոչ պակաս կարևոր նշանակություն։ Մենք շատ անգամ ենք խոսում անվտանգությունից, բայց կարծես թե երբեմն մոռանում ենք, որ բնապահպանությունը նաեւ մեր անվտանգության մի մասն է, կարևոր մասերից մեկն է կազմում։ Եվ այստեղ ոչ միայն միջոցառումը կրում է զուտ տեղային նշանակություն, ասենք այս պահին այս հասարակական միջավայրը մաքրեցինք եւ վերջ։ Ոչ, այստեղ կա նաեւ հոգեբանական տեսակետից եւ ճիշտ դաստիարակության տեսակետից կարևոր նրբություններ, որովհետեւ յուրաքանչյուր ոք, ովքեր որ ձեռնամուխ են լինում հասարակական նմանատիպ միջոցառումներին, հաջորդիվ նախ իրենք իրենց հանդեպ են խիստ լինում եւ ավելի բարեհամբույր են վերաբերվում հասարակական միջավայրին եւ նաեւ իրեն շրջապատող հասարակությանն են ստիպում, որովհետև նրանք արդեն մեկ անգամ ուրիշի թափած աղբա հավաքելով թույլ չեն տա, որ իրենց ընկերները իրեն շրջապատը թափեն։ Կա նման կարևոր կետ հոգեբանությունում։ Եվ երկրորդ մի շատ կարևոր գաղափարի մասին էլ կցանկանայի խոսել, այստեղ կարևորը նաև այն է, որ բոլորս խոսում ենք, որ Արցախը նմանավորապես մայրաքաղաք Ստեփանակերտը շատ մաքուր է, այո, յուրախություն մեզ դա այդպես է, բայց հարց է ցակում, դա այդպես է, շնորհիվ որովհետև շատ հաճախ մեր հասարակությունը շատ անտարբեր է վերաբերվում։ Ես օրինակ օգտվելով առիթից եւս մեկ անգամ ուզեմ մեր շնորհակալությունը հայտնել այն մարդկանց, մեր ծնողներին, ովքեր գիշեր ցերեկ մաքուր են պահում Ստեփանակերտը, բայց հասարակությունը ինչքան էլ որ զավեշտալի թվա, պետք է անկեղծանանք, հասարակությունը այդքան էլ բարեխիղճ չի վերաբերվում։ Եվ շատ գիշերը մաքրելու են օրվա թափած եւ շատ հաճախակի հենց այդ նույն հասարակությունն է թափում աղբը և անտարբերության մատնում։ Եվ նմանատիպ միջոցառումներ կազմակերպելով մենք հույս ունենք, որ մարդիկ այլ տեսակետից կնայեն, կգնահատեն մարդկանց արած աշխատանքը և ուղղակի պետք է պահպանել չկեղտոտելու համար, մաքուր Արցախ ունենալու համար առաջին նախապայմանը ուղղակի այն մաքուր պահելն է, չկեղտոտելն է, ուղղակի չթափելն է։ Ես որպես մաքուր Արցախ ծրագրի համահեղինակ ասեմ, որ ծրագրի վիզուալ մասն է միայն այդ աղբանությունը կամ սանիտարական մաքրումը, այն իր մեջ ավելի խոր փիլիսոփայությունն է ներառում։ Առաջին հերթին դա վերաբերմունքն է, դաստիարակությունն է, որ մեր մտածերին և ընդհանրապես հասարակությանը այդպիսի խաղերի միջոցով փորձում ենք վերաբերմունք ձևավորել նրանց մեջ։ Երկրորդ ամենակարևոր մասերից մեկը ծրագրի այն է, որ սա հնարավորություն է տալիս թիմային աշխատելու, թիմային գործելու, թիմային մտածելու, թիմային աշխատանքը ինքը ընդհանրապես շատ ողջունելի է, որովհետև եթե հիշում ենք հենց Արցախյան ազատ ամբարտի սկզբնավորման տարիներից ինչպես է ձևավորվել մեր բանակը, հայոց ազգային բանակը, դա եղել է փոքրիկ թիմեր, այսինքն գյուղական թիմեր, հետո դարձել են զորակի մասշտաբով, հետո շրջանային, ու այդպես ձևավորվել է մեր ազգային բանակը։ Եվ այսօր հենց մակրո Արցախ Challenge-ը որոշակիորեն նաև իր մեջ ներառում է այդ թիմային աշխատանքը։ Իսկ Facebook-յան հարթակում տեղադրելու նախապայմանը ծրագրի դա այն է, որ այսօր կարելի ասած մեր ընդհանուր վիրտուալ տիրույթը նման է աղբանոցի, և շատ անգամներ մեկ անգամատես ենք լինում կեղտոտ բառապաշարի թափթփված վիճակի օնլայն տիրույթում, իսկ մակրո Արցախը հնարավորություն է տալիս որոշակի պոզիտիվ նոտաներ հղելու և նաև ինչու՞ չէ թիմային աշխատանքը ակնառու դարձնել։ Բացի այդ, մեր կազմակերպության կանոնադրային պարտականությունների մեջ են մտնում պլատֆորմայի ստեղծումը երիտասարդության կայացման և նաև ինքնիրացման համար, և այս ծրագրի միջոցով մենք հնարավորություն ենք տալիս երեխաներին, մասնակիցներին կայանալու։ Այ եթե մենք ուշադրություն դարձնենք համերգային ծրագրին, այնտեղ կար Մարիամ Ասարյան անունով հայուհի, որը չքնաղ մի կատարում ներկայացրեց, դա հորովելն էր, որը կարծում եմ դահլիճում գտնողների համար շատ յուրահատուկ մի կատարում էր, այսինքն մենք հնարավորություն տվեցինք Մարիամին դրսևորվելու, և հետագայում հնարավոր է, որ ինքնաիրացման նաև սկիզբը դրվի։ Բնության հանդեպ մենք հաճախ ենք անտարբեր, անփույթ, անզգույշ, անխնա, իհարկե սա խրախուսելի չէ, բայց նաև պիտի ասենք, որ Աստվածաշնչում առաջինը բնությունն է ստեղծվել, մարդը նրա վրա իշխան է կարգվել։ Այսինքն Աստված, երբ որ ստեղծել է բնությունը, շատ մաքուր վիճակում է փոխանցել մարդուն, մարդուն նրա վրա իշխան կարգել։ Բայց մարդը ինչպես խախտեց առաջին կանոնը, առաջին պատվիրանը, չուտել բարու և չարու ծառից, այդպես էլ բնության վրա ունեցավ
ամփույթ վերաբերմունք եւ մենք մեզ նորից ստիպում ենք լինել Տերը մեր ունեցածի, մեր երկրի, մեր բնության եւ մի հայտնի պատմություն եմ ուզում այստեղ հիշել, բոլորին հայտնի երևի, այն փոքրիկ բզեզը, որին դնում են փակ վանդակի մեջ եւ բզեզը վանդակի ուղությամբ պտույտ էր գործում։ Երբ որ վանդակը բարձրացրին, նա արդեն սովոր էր այդ տարածքին եւ դուրս չէր գալիս վանդակից մի միլիմետր անգամ։ Ինչ եմ ուզում ասել, եթե մենք սկսենք մեզ նորից հարմարեցնել մաքուր պահելուն, այն ինչ որ ժառանգել ենք ի սկզբանե, կարծում եմ բզեզի օրինակով կհարմարվենք այդ մաքրությանը, այսինքն ժողովուրդը այսպիսի մի արտահայտություն ունի, մի բան ինչ որ շատ անգամ ես անում, վարպետանում ես։ Այսինքն, երբ որ մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ մենք մաքրում ենք բնությունը, տարածքը, մենք արդեն չենք կարող անփույթ լինել, մենք հետևողական կլինենք եւ կարծում եմ հենց այս ծրագիրը ի վերջո նաեւ այդ տողատակը ունի։ 10 տարուց ավել է, որ արդեն հասարակական գործունեությամբ եմ զբաղվում։ Եվ այդ 10 տարիներին էլ միշտ հիշում եմ, որ գրեթե չկար մի տարի, որ կոնկրետ մաքրման աշխատանքերի հետ կապված հասարակական միջոցառումներ չկազմակերպեինք։ Ծառատունկեր, մաքրման աշխատանքներ եւ այլն։ Բայց ես այսպես եմ մտածում, որ պետք է այնքան տարածենք եւ մարդկանց հետ այնքան, թե հոգեբանական տեսակետից, թե գաղափարապես այնքան պիտի աշխատենք, որ ոչ թե մատնացույց անենք նրանց, ովքեր որ դրական կերպ են վերաբերվում բնությանը, ասենք ինչպես մեր միջոցառումը Մաքուր Արցախը, որ բոլորը մատնացույց են անում բարի դրական իմաստով, այլ պետք է հասարակության մեջ այնպիսի հոգեբանություն ձևավորվի, որ մատնացույց անեն նրանց, ովքեր որ ոչ բարի խիղճ են վերաբերվում բնության, ովքեր որ անտարբեր են վերաբերվում, եւ դրա պատասխանատուն պիտի լինի հենց հասարակությունը։ Եթե ես որպես հասարակության մի տար, դուք որպես հասարակության մի տար ներկայացուցիչ, վաղը մյուսօր փողոցում տեսնենք ինչ որ մեկի անտարբերությունը մեր քաղաքի, մեր բնության նկատմամբ, մենք պետք է ինչ որտեղ նաեւ պահանջատեր լինենք, չէ՞ որ սա մեր ընդհանուրիս տունն է, մեր բոլորիս տունն է, եւ չպիտի մենք հանդուրժենք նման անբարի խիղճ վերաբերմունքը, եւ պիտի մատնացույց անենք հենց նման մարդկանց, ովքեր ռոբատիսական են վերաբերում, այլ ոչ թե նրանց, ովքեր դրական են վերաբերում, եւ դրա պատասխանատուն հենց մենք ինքներս ենք, հասարակության ներկայացուցիչներն ենք։ Շատ հետաքրքիր մի մեջ բերում արեցի կապված իշխանի հետ, ասեմ, որ իշխանը իմ կարծիքով առաջին հերթին ոչ թե պահանջատիրություն է, այլ պատասխանատվություն է, եւ այսօր, երբ որ խոսում ենք Արցախում քաղաքացիական ձևավորման կամ զարգացման մասին, ապա մենք առաջին հերթին պիտի գիտակցենք հենց այդ պատասխանատվությունը, որը ցավոք սրտի այսօր այլե ասած կաղում է, եւ երկրորդ ամենակարևոր մասին անդրադառնանք, որ ասենք Ճապոնիայում, ասենք ճապոնական օրինակը, այնտեղ աղբի դասավորում գոյություն ունի, կենցաղային աղբի եւ այլ, եւ բնակարաններում են այդ դասավորվածությունը կատարում, եւ հետո, երբ որ պիտի արդեն աղբատար մեքենային ազնեն, եթե աղբը դասավորված չէ, ապա այդ աղբը մնում է տիրոջ վրա, ասենք օգտագործողի նախնական սպառումը իրականացնողի վրա է մնում, մինչեւ այն ժամանակ, երբ որ աղբի դասավորում չի կատարվում։ Այսօր Արցախում չկա այդ սկզբունքը, բայց ավելի վատ երևույթ գոյություն ունի, մարդիկ շատ են անտարբեր։ Ես հաճախակի եմ տեսնում, որ Ստեփանակերտում ճիշտ ամակրությունը կատարում է ժամանակին, բայց դա կատարում է մի խումբ մարդկանց միջոցով։ Մեզ անհրաժեշտ է վերաբերմունք, մեզ անհրաժեշտ է ընդհանուր հասարակական կարծիք, ինչպես Արտուրը նշեց, մարդիկ պետք է գիտակցեն իրենց պատասխանատվությունը, եւ նաեւ աղբանությունն էլ այդ պատասխանատվության մի մասն է, ընդհանրեն մի մասն է, բայց խոսքը միայն աղբանության մասին չէ, այլ խոսքը ընդհանուր մեր իշխանական պատասխանատվության մասին, այսինքն պահանջատիրություն եւ պատասխանատվություն, նրանք պիտի լինեն հավասար գշրության մեջ, եթե խախտվում է, ամեն ինչ այդ բնության մեջ այդպես է, եթե խախտվում է, ապա առաջանում է դիսբալանս, որը ավելի խորքային է եւ նույնիսկ կարող է անկախատեսելի հետևանքների բերել։ Սևակ, դուք, Արտուր, դուք, ես համոզված եմ, մեր ռադիոընկերները հաճախ են լինում բաց բնության գրկում, սիրում ենք հայրս, նաև երբեմն ճաշել, հանգստանալ բնության գրկում, եւ պիտի անկեղծ լինենք, հաճախ են պատահում, գնում ենք տարածքներ, որտեղ կա աղբյուր, որտեղ կա մի հուշարձան, որտեղ մենք լավ ենք զգալու, երբ որ այդ տարածքը մաքուր չէ, մենք զլանում ենք մաքրել եւ հետո կազմակերպել մեր ճաշը կամ հանգիստը եւ տեղափոխում ենք այդ տարածքին մերձ մի ինչ-որ տարածք, որը գուցե ավելի մաքուր է, եւ այսպես, եթե դա նույնպես մաքուր չէ, մենք փորձում ենք շարունակել ճանապարհը եւ
Այսինքն հաճախ նաև մենք ճաշելուց հանգստանալուց հետո մոռանում ենք մաքրել կամ կիսով չափ ենք մաքրում։ Պիտի անկեղծ լինենք։ Միշտ մենք ուրիշ խնդիրներ ունենք։ Մենք ոչ թե պիտի մտածենք այդ թողածը մաքրել կամ թողնենք անմաքուր վիճակում հեռանանք, այլ պարզապես միշտ մաքուր պահելուց հետո նաև այլ ծրագրեր իրագործել, նաև զուգահեռ։ Հիմա դուք գիտեք Արցախում համայնքների զարգացում սոցիալական ձեռնարկատիրության միջոցով այսպիսի ծրագիր ունենք արդեն, եւ այս ծրագիրը անպայման 3 խնդիր է լուծում։ Ընդ որում մեկը բնապահպանական։ Այդ աղբը, որը տեսակավորված չէ, կարծում եմ տեսակավորելու դեպքում մենք կարող ենք նաև օգուտ քաղել, այսինքն թեկուզ եւ պլաստիկ տարանները, երբ որ հավաքենք եւ տեղափոխենք այնպիսի մի ձեռնարկատիրություն, որը զբաղվում է պլաստիկ տարանների վերամշակմամբ, դուք պատկերացրեք, որ մենք արդեն 2 անգամ շահեցինք, նախ բնությունը մաքրեցինք եւ երկրորդ թափոնը օգտագործեցինք վերամշակման մեջ։ Ես փորձեմ այս հարցին անդրադառնալ որպես տեղական ինքնակառավարման ոլորտի մասնագետ։ Ասեմ, որ դա այդքան էլ հեշտ չէ իրագործել, մանավանդ որ Արցախի բնակավայրերը սփռված են ամբողջ տարածքով մեկ, եւ այդքան հավաքել եւ վերջնարդյունքում ունենալ որպես ձեռնարկատեր օգուտ, դա անհնարին է։ Որոշակի հաշվարկներ ես նույնպես կատարել եմ։ Անհնարին չէ, շատ դժվար է, որովհետեւ ունենք մաքուր Գորիս ձեռնարկատիրության փորձը, նրանք շատ մեծ դժվարություն, բայց գրեթե նորմալ արդյունքներ արդեն գրանցել են։ Այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ ասենք սկսած ծայր համայնքից ավարտած մինչև Կերեն համայնքը հեռավորությունը ահագին մեծ է, եւ մեր լոգիստիկ կապը, ասենք ճանապարհների բարեկարգ վիճակ եւ այլ եւ այլ, դրանք խոչընդոտ են հանդիսանում ձերերի կողմից նշված ծրագրի իրականացման համար։ Առաջին հերթին մենք պետք է լինենք տնտեսապես հզոր, որպեսզի կարողանանք պետական սուբսիդիաների կամ սուբվենցիոն ծրագրերի միջոցով կյանքի կոչել այդ ծրագիրը։ Հուսով եմ, որ ունենանք երբևէ նման բան, բայց ոչ այսօր։ Այսօր առաջին հերթին մեզ անհրաժեշտ է հենց այդ վերաբերմունքը, որի մասին մենք խոսում ենք։ Յուրաքանչյուրս պետք է գիտակցենք, որ ամեն մի պլաստիկ շիշ կամ ամեն թափոն, որ մենք նետում ենք, մենք արդեն ձևավորում ենք այդ գաղափարը։ Այսօր պետք է մեր ձևավորվի, պետք է վերաբերմունք ձևավորվի, հետագայում տնտեսական զարգացման հետ մեկտեղ միգուցե հնարավոր կլինի այդ աղբահանության կամ աղբի վերամշակման հետ կապված նմանատիպ ծրագրի իրականացում։ Բացի այդ, ասենք գույցուն ունեն տարբեր քիմիական ռեակցիաների միջոցով աղբը վերածել բնական գազի եւ այդ բնական գազը հասնել սպառողին, բայց այսօր դրանք անիրագործելի են նման տնտեսական իրավիճակում։ Մենք ավելի առաջնահերթություններ ունենք, պարզապես ներկայում մեզ անհրաժեշտ է դրական վերաբերմունք, գիտակցված վերաբերմունք հասարակությամբ։ Կփորձեմ ձեր հարցին հագիր պատասխանել։ Մենք ճիշտ եք ասում, շատ հաճախակի է լինում, որ գնում ենք քաղաքից դուրս հանգստանալու եւ տեսնելով ցավալի պատկերներ փորձում ենք առաջ անցնել, բայց կարծում եմ հետեւյալ միտքը միշտ պիտի մեզ ուղեկցի նման դեպքերում։ Այո, այդ աղբը մերը չի, բայց երգիրը մերն է, մեր բոլորիս ընդհանուր տունն է։ Պետք է այսպիսի մոտեցում դրսևորենք եւ մաքրենք, բնականաբար հենց այդտեղ մեր առօրյան հանգիստը կազմակերպենք։ Եվ ինչ վերաբերվում է բնապահպանության նախարարության մոտեցմանը, արձագանքին, նշեմ, որ մենք նամակով գրեթե բոլոր գերատեսչություններին դիմել ենք, այդում բնականաբար եւ բնապահպանության նախարարությանը, դրական պատասխան ենք ստացել նամակի տեսքով, բայց փաստացի արձագանք չկար, երբ որ արդեն մոտեցել առաջին փուլի եզրափակիչ մասին, բնապահպանության նախարարը հրաժարվեց ծրագրին աջակցելուց, բայց մենք չենք վհատվում, ընդամենը կատարել ենք մեր կազմակերպության պարտականություններից մեկը, դիմել ենք բոլորին, տեղեկացրել ենք բոլորին, եւ նույն ոգով դոգորված մենք մեր միջոցառումը փորձում ենք ու փորձելու ենք այլ ավելին տարածել ու մեր նպատակին հասնել։ Սևակ եւ Արտուր տրվեց արդեն առաջին փուլի ամփոփմամբ, տրվեց երկրորդ փուլի մեկնարկը, եւ ինչ է սպասում երկրորդ փուլում, ինչ ենք ունենալու երկրորդ փուլում, որտեղից է սկսվելու մեկնարկը, որտեղ է ավարտվելու այն, ինչքան ժամանակ է նախատեսվում երկրորդ փուլը ամփոփելու համար։ Հաշվի առնելով, որ շատ անհատներ են դիմել մեզ մաքուր Արցախ Challenge-ի մասնակցելու համար, որպեսզի ավելի կանոնակարգված լինի, ավելի նպատակային իրականացվի ծրագիրը, առաջիկայում մենք որոշում քաղաքացիական նախաձեռնություն հասարակական կազմակերպության Facebook-յան էջում մանրամասը կանոններին եւ ակնկալվող արդյունքի մասին տեղեկություններ կտեղադրենք։ Բոլոր ցանկացողները կարող են ծանոթանալ մեր Facebook-յան էջում։
Շնորհակալություն տղաներ, բարի մեկնարկ եմ մաղթում։ Շնորհակալություն։ Ավարտվեց Արագաստ երիտասարդական ծրագրի օրվա մարտի 4-ի թողարկումը։ Տաղավարում հյուրընկալվել էին Մաքուր Արցախ Չելենջ մրցույթի համահեղինակներ Արթուր Հայրապետյանը և Սևակ Հակոբյանը, զրույցը Վարդուհի Բաղդասարյանի, հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյան։ Կհանդիպենք